Ողջույն, սիրելի փոքրիկներ, եկեք կարդանք բանաստեղծություն ամիսների մասին, ամիսներ և 4 եղանակ։ Մարտը տալիս է ծնձաղիկ, ապրիլը կապույտ մանուշակ, մայիսին բացվում է վարդը, սոխակը երգում անուշակ։ Հունիսը մեզ խոտ է տալիս, իսկ հուլիսը առատ ծորեն, օգոստոսը տանձ ու խնձոր, և ուրիշ շատ հասուն մրգեր, սեպտեմբերը մեզ տալիս է խաղողի բոլոր տեսակը, հոկտեմբերը կարմիր գինի, նոյեմբերը բողքն ու տակը, դեկտեմբերին ձյուն է գալիս, հունվարին ծածկվում սար ու ձոր, փետրվարին սկսվում է փոփոխակի ցուրտ ու տաք օր, ահա այսպես բոլոր տարին թավալվում է 4 շրջանում, այս պատճառով 4 ժամանակ, 4 եղանակ է մեզ բերում։ Ղազարոս Աղայան։